Ինտերնետի միջոցով մենք կարողանում ենք օնլայն առևտուր կատարել կամ ստանալ բժշկական խորհրդատվություն։ Իսկ օրինակ նկարիչներ Բորբեին ու Զեպեդան իրենց նկարելու ամբողջ գործընթացը ցուցադրում են ինտերնետի միջոցով։ Նրանք կարծում են, որ ոչ ցուցադրության և ոչ էլ միջնորդի կարիք ունեն իրենց նկարները վաճառելու համար։ Ամենից շատ նրանց հարկավոր է տեսախցիկ, ինտերնետ, նկարելու պարագաներ, մի փոքր ժամանակ և մեկ գավաթ սուրճ։ Այս կերպ նկարիչներն ազատվում են ավելորդ ծախսերից, իսկ մենք հնարավորություն ենք ստանում հետևելու իրենց աշխատանքի ամբողջ ընթացքը։ Համաձայն Guardian-ի, բրիտանական Ofcom անկախ կազմակերպությունը հետազոտություն է անցկացրել և պարզել, որ 16-ից 24 տարեկանների շրջանում հեռախոսազրույցն իր տեղը զիջել է նամակագրությանը։ Պարզվել է, որ հարցվողների շուրջ 96%-ը հաղորդակցության համար օգտագործում է նամակագրության որևէ տեսակ, լինի դա սոցցանցերի թե սովորական նամակագրության տեսքով։ Ընդհանրացնելով, ասեմ նաև, որ պարզվել է, որ ընդհանուր ժամանակը հեռախոսով խոսելու նվազել է 5%-ով։ Սա առաջին նման ցուցանիշն է սկսած դեռևս 1990-ական թվականներից։ Այսօր ժամը 10:30-ին կառավարության շենքի դիմաց կկայանա երթ։ Երթի կազմակերպիչների պահանջը միակն է՝ ապահովել սիրահայերի վերադարձը հայրենիք պատշաճ կերպով։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Արցախն ընտրում է իր նախագահին։ Օրը կառավարության որոշմամբ հայտարարվել է ոչ աշխատանքային։ Ընտրությունների արդյունքներին կծանոթանանք մինչև հուլիսի 20-ը ժամը 20-ը։ Civilnet-ի լրագրողները հենց Արցախից կլուսաբանեն ընտրությունների ընթացքը։ Իսկ այսօր Երևանում սպասվում է մինչև 34 աստիճան տաքություն։ Հետևեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։ Իսկ ես ձեզ մաղթում եմ բարի օր։